Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օշ։ Այսօրվան մեր լրահոսը։ Ճանչնանք Արևմտյան Հայաստանը։ Արղանամադեն քավաշ։ Խարբերտի Սուրբ Գևորգ եկեղեցին ոչնչացման եզրին է։ Սալսբուրգի համալսարանի հայագիտության բաժինը գաճակցի Արցախի հայկական մշակույթային ժառանգության ուսումնասիրության։ Աբակա հայկականը նախաձեռնությունը ախալքալակի մեջ։ Հերինագավոր Ֆիգարոն թե դեմպերի թիվը նվիրաձե հայ ժողովրդի բացմունցյան։ Ին ժամանակներեն մինչև 44 օրյա բادرազլը։ Աճակցինգ Արևմտյան Հայաստանի Պեդագան Հերուստագայանին։ Արղանամադեն Կավարը գտնուվի Արևմտյան Հայաստանի Դիկրանագերտ վիլայետին մեջ։ 1885 թվականին, երբ ավարտեցավ Դիկրանագերտ վիլայետի Արդակին սահմաններու ցևավորումը, Կավարը խարբերթեն փոխանցվել Դիկրանագերտին։ Վարչական գետրոնը Արղանա-մադեն քաղաքն է։ Խավարին մեկ մասը Լեռնային է եւ Անդարաբադ, Ծամակային, Դակ գլիմայով մեծ մասնալ հարուստ է Էստորքետնիա հանքային բազմաթիվ գարեոր բաշառներով։ Խավառն ուներ բազում եգեգեցիներ եւ վանքեր, բայց մեծ հրճակ ունեին Խավարի Սուրբ Նշանը, ուր գոբահվեին նաեւ 7 ցերակիր մատյաններ եւ Փարսrahայած Սուրբ Աստվածածին վանքերը, որոնք կործած են ոչ թե հայերու ցեղասպանությունը։ Սուրբ Նշան վանքը միջնադարյան եղած է հայ ցերեկագրական կրճության գետրոն։ Խավարին ունի նշանավոր ուխտավայրներ, Փարսراہայած Սուրբ Աստվածածին հրճագavor մենաստանը, որ հայ քրչության նշանավոր գետրոն էր։ Արղանամադեն Խավարին մեջ կկորձեր երկու հայկական երկսեր թբրոց։ Մինչև ցեղասպանությունը Խավառն ու ներքրեթե 25000-ի հասնող հայ բնակչություն։ Խավարը հայտնի էր իր ընդդիր քինիներով եւ Փարսրորակ խաղողի դեսագանիով։ Ցեղասպանության դարիներուն արղանամադենի հայությունը ենթարկվել էր բռնակահտի եւ զանգվածային բնաչնչման։ Դակավին 1919 թվականին ցեղասպանությունը վերաբրած խանիմը 100 հայ գրգին վերաթարցավ հայրենի փնորան, սակայն չդիմանալով Գյանքի թաժան պայմաններուն, շադեր ըստիպված եղան վերջնականապես հեռանալ, իսկ ուրիշներ գրոնափող եղան, մնալով հայրենի փնորանին մեջ։ Արևմտյան Հայաստանը հերթական անգամ ցարสนակրել մշակութային եւ նյութական հարստության գորոստը ցեղասպանության դարիներուն եւ Անգեի ետք։ Արևմտյան Հայաստանի Խարբերդ քաղաքի գետրոնական թագամասերեն մեգուն, Շահինքայայի մեջ գտնվող Սուրբ Քևորգ Եղեգեցին քրանցված լալով ворբես բաթմա մշակութային արժեք ոչնչացման վտանգի դակ է։ Սուրբ Քևորգ Եղեգեցին գարուցված է 6-րդ դարուն։ Եփեսոս Ժանի գողմե 688 թվականին քրված Արևելյան Սուրբերուգյան քիર્քին մեջ հիշադակված է որբես հուլա, հետակային գոչված է խուլևանք։ 15-րդ դարում վանքը նշանավոր քրչության գետրոն եղած է։ Վանքի եպիսկոպոս Քևորք մեծի գողմե 1443 թվականին քրված ցերակիր քիર્քին մեջ նշված է, որ վանքը լкված է Լենգ-Թիմուրի ժամանակաշրջանին, իսկ հետակային բանականները վերագանքնած են այն։ Եգեգեցին բահբանվազը ոչ միև մեր օրերը։ Թաղամասի բնագիչները նշած են, որ եգեգեցին անցիալին ու ներ հսկայական այքի շրջ çapած բազմաթիվ զարերով, իսկ այժմ մնացած են միայն վանկին բադերը։ Անոնց վգայությամբ եգեգեցին բազմիցս ընթարգված է կանցախույզներու թալանին։ Սալսբուրգի, Փարիզ, Լոդրոնի համալսարանի Քրիստոնիա Արևելքի հետազոտություններու Գետրոնը Հայակետ Յասմին դում դրագուտի ղեկավարությամբ Արցախի հոգևոր աշակուտային ժառանգության նվիրված դրամաշնորհային առաջին մրցույթի ծիրին մեջ հեդազոդական 5 դրամաշնոր դրամատրազ է երիտասարդ քիտնականներուն Այս ցրակիրը նպատակ ունի խթանել Արցախի քրիստոնեայական բազմության մշակույթին, հնագիտության արվեստին, ինչպես նաև բազմա մշակույթային հուշարձաններուն վերապերյալ երիտասարդ քիտնականներու հետազոտությունները, նպաստել հայկական մշակույթային ժառանգության ուսումնասիրության։ Խրախուսված 5 հետազոտություններնอัลհայաստանեն են զորս կներգայացնեն քիդա հետազոտական դարբեր հաստատություններ։ Հեդազոդագամ նախագի ձերը պիտի իրականացվին Սարսբուրգի համալսարանի հայագիտության բաժնին հետ ծերտ համագործակցությամբ եւ փորձագիտական ուղղիտական խորհրդատվությամբ։ Արդյունքները կիտական զեկուցումներով եւ հոտվածներու դեսկո՝ բիդի ամփոփվին հաջորդ տարեվերջը նաեւ Սարսբուրգի համալսարանին մեջ։ Աբակա Հայկագանը նախաձեռնությունը ախալքալակի մեջ գազամագերբեց իր առաջին դեղեգադվական հանդիպումը, որոն նպատակն էր բնակչության իրազեկումը 2023 թվականի մարտի 10-12-ին Երևանի մեջ կայանալիք համաժողովի կրանցման եւ մասնակցության մասին։ Հանդիպման ներկայ էին երիտասարդներ ախալքալակի եւ Նինոց Մինդայի շրջաններեն, ոչ կարավարական գազամագերբություներու ներկայացուցիչներ, աշակութային կորձիչներ եւ այլք։ Աբակա Հայգականը Հանրային նախաձեռնություն է, ողնարգաց աշխարհաճփուր հայության եւ հայաստանի բարեգամներու գողմե, որուն նպատակն է ցևավորել հայրենիքի եւ դարակիր հայերու գայուն զարկածման նպատակներուն շուրջ համընդհանուր փոխամփրնում։ Նախաձեռնությունն արդեն իսկ համախម្փած է 110.000-ը ավելի համագիրներ, աշխարի 108 երգիրներ։ է. Հերինագավոր փորձակետներով եւ հասարակության լայն մասնակցությամբ Աբակա Հայկագանը ցեվագերբաձ է համահայկական 15 նպատակներ։ Յուրաքանչուրչ ափահաս հայու համար որո բادرած թե իր մասնակցությունը բերել հայրենիքի եւ դարակիր հայերու Աբակայի ղերդման, համազգովը հիանալի հնարավորություն դստեղձե, լսելիդ հարցնելու իր ցարձիկը, մասնակցելու քննարկումներուն եւ գազնելու նպատակներուն հասնելուն ուղղված առաջարկներու փաթեթներ։ Համա հայկական առաջին համազգային mass կազմելու համար անհրաժեշտ է ընդամենը լրացնել էլեկտրոնային մասնակցության հայտը։ Ֆրանսական հեղինակավոր Ֆիգարո បարբերականը իր Ֆիգարո បատմություն ամսակիրի The Tempéri-ի տիվը նվիրadze հայ ժողովրդի բատմության։ Ամսակիրի շաբիկին Ֆրանսահայ հայտնի լուսանգարիչ Անտوان Ակուջյանի հեղինակած լուսանգարն է։ Ամսակիրի ամբողջ թիվը վերնագրված է Հայաստան՝ Բադմության փորձության ենթարկված ասկ, ողբերգություն եւ հույս։ Այնտեղ անդրադարձ կգادرվի Հայաստանի Բադմության դարբեր էջերուն հին ժամանակներեն ոչ միայն մեր օրեր, ինչպես նաեւ Լեռնային Ղարապագի մեջ Ադրբեջանի սանսազերծած paderazmի հետևանքներուն։ Ամսակերին մեջտեղ դ դաձեն դարբեր լուսանագարիչներ ու դարբեր ժամանակներու կորձեր, իսկ բնակրային mass-ի հեղինակը ինչպես հայ, այնպեսալ օդարասկի հեղինակավոր բատմապաններ են։ Արևմտյան Հայաստանի հերոստագայանը հավատարիմ մնալով իր սկզբունքներուն եւ հերոստաթի դողին գշարունագե իր անխափան աշխատանքը նոր մոդեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հերոստագայանը ինքնակովաստով չի սփաղի։ Անոր միջոցով դե հերարցակին քաղավորաբես արեմդյան Հայաստանի բաթմության ներգային եւ աբակային վերապերող քաղաքական եւ այլ բնույթի ինչպես նաեւ դարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մենք Թափանցիկ եւ Հասանելի Գերբով գներգայացնենք նաեւ արեմդյան Հայաստանի Հանրապետության նախակահի ղարավարության, ազգային ժողովի եւ միջսկառույցների կորձունեությունը։ Սիրելի հայրենագիցներ, Ձեր աճակցությամբ մեր Հերոստակայանի հնարավորությունները ալ ավելի բիդի ընթլայնին եւ ամրապնթւին։ Մենք ուժեղ ենք միասին։ Այժմ Մյասին ունգընտրենք օրոր երկը, երաժշտություն Փարսեղ Գանացյանի, խոսք Ռապայել Բատկանյանի։ Սիրտը շմաշիս մաղկդածան սիրտը շմաշիս Իսկաներ մեր այսօրվան նրա հոսը ինչ նոր հանդիպում մնացեք բարիավ